Հասնեմ պատրվակներ են բռնում իբրև այսօր էքսկուրսիաներ են եւ երեխաներին բերում են հանրահավաքի։ Նման բան ես չգիտեմ, ձեզանից լսած։ Իսկ առհասարակը երկրում տեղի ունեցող իրավիճակի հետ կապված, ասում են երկու քաղաքական կողմերն էլ այսպես ատելության խոսք են հնչեցնում։ Ձեզ չի մտահոգում ստեղծված իրավիճակը։ Եվ այս հետողությամբ ինչ քայլեր եք ձեռնարկում։ Խաղաղության կոչ եմ անում։ Նիկոլ Փաշինյանն էլ է նման հայտարարություն։ Ես չեք սպասում ձեր արձի պատասխանին։ Խաղաղության կոչ, միասնականություն, ցիվիլ պայքար եւ բարի տրամադրություն, որը որ բարին է, թող կատարվի։ Մուրճով ցիվիլ պայմաններ ստեղծել հնարավոր է։ Գիտեք ինչ, շարկումներ պետք չէ դեսպան։